Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ մի քանի դեղ է պետք։ Իհարկե։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Ես փորձնական գնեցի դեղորայք, իհարկե ուսումնասիրելուց հետո, եւ ձեզ կներկայացնեմ գները Հայաստանում եւ Վրաստանում։ Առաջինը, որ ես գնեցի, դա Ագմենտինն է, ակաբիոտիկ, որը Հայաստանում արժի 4900 դրամ, իսկ Վրաստանում 3700 դրամ։ Երկրորդ դեղը դա Ազիմակն է, էլի հակաբիոտիկ, 2500 դրամ է Հայաստանում, Վրաստանում 1500 դրամ է։ Երրորդ դեղը Ֆրոմիլիտ, հակաբիոտիկ, 3800 դրամ Հայաստանում, 2800 դրամ Վրաստանում։ Գիտեք ի՞նչն է տարբերությունը։ Տարբերությունը նրանում է, որ ոչ թե մեր երկրի դեղատներն են թանկ վաճառում, այլ դեղատները թանկ են ստանում, որովհետև մեր երկրում պետությունը չի վարում դեղերի գները նվազեցնելու քաղաքականություն, ինչպես դա անում է Վրաստանը մեր առաջարկած տարբերակով։ Մենք մեր երրորդ քայլով տնտեսական առաջարկելու ենք իջեցնել դեղերի գները եւ դրանով մեր հայրենակիցները չեն գնա Վրաստան դեղեր գնելու, այլ կգան այսպիսի դեղատներ, այստեղ կգնեն եւ թանկ չի լինի մարդկանց համար իրենց առողջության մասին մտածելը։ 40% գների տարբերություն կա, իսկ մենք ուղղակի խոսք ենք տվել 20%-ից սկսած գների անկում Հայաստանի համար, դեղերի համար։ Դուք ձեր աչքով տեսաք։ Շնորհակալ եմ շատ։ Լավ օր ձեզ։ Առողջություն ձեզ։